Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ժողովուրդ ջան, այս վիդեոյում ցույց եմ տալիս նոր 5 կայք, որոնց միջոցով կարող գումարը վաստակեք, եկեք սկսենք միանգամից, առաջի կայքը, կայքի անունը Starrex-ը, այս կայքի մասին ես նկարանել եմ վիդեո, կարող նայեք իմ ալիքում, շատ հետաքրքիր կայք է, ու ինքը ունի ներքին սենց փոխարժեք, անունը հենց Starrex-ը, եւ այդ փոխարժեքը միշտ բանանում, ավելանում է, այսքան ինքը թանգանում է օր-օրի ու եթե օրինակ այսօր գնեցիք, վաղը ավելի թանգ է լինելու ու դրա համար ինչքան շուտ գնեք, հետևաբար այնքան շատ դուք գումար կունենաք այս կայքից։ Եվ ասեմ, որ մյուս ամիս արդեն կբացվի այդ արքու վաճառքը, այսինքն ձեր Starrex-ները կարող ծախեք ավելի թանկ, քան հիմա առել եք, օրինակ 7 ռուբլի 68 կոպեկա հիմա արժի, այդքանով առնում եք, խոսքի մի ամիս հետո կարող արդեն 10 ռուբլիով հանգիստ ծախեք, որովհետև մի ամիս հետո արդեն Starrex-ի գինը լինելու է օրինակ 15, այև եթե դուք դնեք 10 ռուբլի, հաստատ համարյա թե սախ կառնեն, որովհետև տենց համիրանցա ձեր տալու համ ձեզ, որովհետև դուք ժամանակին առել եք 7 ու քանիսով։ Շատ հետաքրքիր կայք է, եթե հարցեր կան, կարող գրեք ինձ, թե Instagram-ից, թե Telegram-ից, թե կոմենտներում, ես անպայման կպատասխանեմ ու կօգնեմ բոլոր հարցերին, որ լուծում տանք։ Նաև ասեմ, եթե դուք նայում եք այս վիդեոն օրինակ, մի ամիս հետո կամ չգիտեմ, դες դեպքեր եղել են, որ մարդիկ օրինակ նայել են իմ վիդեոն ու չեն հետևել նորություններին, դրան ելնելով ներդրումներ են կատարել եւ կորցել են իրենց գումարը եւ հետո ինձ են մեղադրել, որ խիվես տեղակ չեմ սպահել, բայց հետո գում ես տեղակ պահել եմ ու իրանք ուշադիր չեն եղել, դրա համար եթե ինչ որ կայքում կցանկանաք ներդրում կատարեք, նախ առաջին ինձ գտեք, գրեք ինձ, հարցրեք կայքը վճարում է թե ոչ, արժի գումար ներդրել թե ոչ, ես արդեն իմ փորձից ելնելով ձեզ ուղղություն ցույց կտամ եւ կօգնեմ, որ դուք գումար չկորցնեք, համենայն դեպս ռիսկերը կքչացնեմ։ Առաջի կայքը սա է, ասեմ, որ բոլոր կայքերի լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում եւ կոմենտարիաներում, ու հետաքրքիր է, ում պետքա կարող մտնեք, ռեգիստրացիա լինեք ու ասում եմ, ցանկացած հարցով կարող ինձ դիմեք, պատրաստ եմ բոլորիդ օգնելու։ Անցնենք երկրորդ կայքին, երկրորդ կայքը լրիվ ուրիշ կայք է, անունը Boxer-ը, այս կայքում մենք կարանք աշխատենք գումար թե ներդրումով, թե առանց ներդրումի, ես ընտրել եմ երկրորդ տարբերակը, այսինքն երկու տարբերակներն եմ ընտրել, որովհետև համ ներդրում եմ կատարել, համ այստեղ կա հնարավորություն առանց ներդրումների աշխատելու, ռեգիստրացիա եք լինում, սա մեր բալանսն է, surfing site-ով կա, այսինքն մենք այստեղ կարանք նայենք ինչ որ ռեկլամային սենց կայքեր եւ դրա դիմաց ստանան գումար, օրինակ 20 վայրկյան նայենք, 10 վայրկյան նայենք եւ դրա դիմաց ստանում են գումար, իսկ հավաքած գումարը կարող կանխիկացնել ձեր Fire դրամպանակի կամ Kiwi վրա, եւ կա ուսկարիցելի, այստեղ ավտոմատ կերպով այդ ամեն ինչ իրականացվում, մենք առնում ենք այս մոշնեսները 30%-ից մինչեւ 45% ամսական մենք գումար կարող ունենանք այս կայքից, այսինքն եթե ներդրում կատարեցինք օրինակ 100 000 դրամ, մենք կարանք 45 000 դրամ ամեն ամիս ստանանք այս կայքից 100 օրվա ընթացքում, իսկ 100 օրվա ընթացքում, այսինքն 100 000 ներդրում կատարեցիք, ունենում եք 150 000 օգուտ, բայց հաշվի առեք ռիսկերը ու մի դրեք ձեր բոլոր գումարները մի կայքի մեջ։ Այս էլ էս մի կայքը, նաև կա բոնուսներ, կարաք մտնեք ստանաք ամենօրյա բոնուսը։ Հաջորդը էլի խաղա, Zoo Park, կենդանաբանական այգի, որտեղ ստանում ենք 100 ռուբլի նվեր, նաև մենք ստանալու ենք բոնուսներ մեր հրավիրած մարդկանցից, ամեն հրավիրածից 50 սերեբրո ստանում ենք, իսկ ստեղ 50 սերեբրոն դա կես ռուբլին է, ասենց ասած։ Ստեղ կան բոնուսներ, մենք ստեղ առնում ենք պերսոնաժներ, օրինակ կապիկ, զեբր եւ այլն եւ այլն, եւ դրանից ունենում ենք գումար։ Կարաք աշխատեք գումար առանց ներդրումների, ձեզ տրվում այդ 100 ռուբլի նվեր, այդ 100 ռուբլիով կարաք գնաք երկու հատ սվագրերից եւ արդեն ստանաք հավելյալ գումարներ։ Առանց ինչ որ ներդրում կատարելու կարաք կանխիկացնեք այդ գումարը։ Եկեք հիմա ես ցույց տամ այդ ինչպես է կատարվում, ստեղ գնումները ոնց է կատարվում, ծխնենք կուպից մարտիշկու եւ ինքը առաջինը 100 սերեբրո արժի, այսինքն 1 ռուբլի, հետո 10 ռուբլի, 50 ռուբլի, 250 ռուբլի եւ այլն։ Եվ ներքևի ես գումարը կարող արդեն կանխիկացնեք, 106 ես ունեմ, այսինքն 1 ռուբլի 6 կոպեկ ես կարամ կանխիկացնեմ, սխում ենք զակազած դիպլոտու,
Եվ գրածը վի պլաչանով, դա եկեք միացտուգ ենք, 1 ռուբլի 5 կոպեկ եկավ կայքից զոպարկ։ Կայքը վճարում է առանց ինչ-որ ներդրում կատարելու, ես աշխատում եմ գումար և ձեզ էլ եմ հրավիրում աշխատելու։ 4 կայքը մեր մոտ Honey Game էլի խաղա, կստատի ասեմ, որ խաղում կարակ ունենակ հավելյալ գումարը, ինչպես ես եմ ստացել, օրինակ եթե դուք ունեք YouTube-յան ալեք, դուք կարակ նկարանեք տեսանյութ, տեսանյութում պատմեք կայքի մասին և ստանաք գումար։ Ես ստացել եմ ինքս մոտավորապես 5000 դրամ, եթե դրամով ասեմ ռուբլիով, տենց 500 քանի ռուբլի, իմ հիշելով, նույն կարողա քիչ, կարողա շատ, ու տենց։ Եվ այդ գումարով արդեն կարաք ստեղ մեղուներ ենք գնում, և մեղուները մեզ բերում են գումար։ 20%-ից մինչև 25% ամսական մենք ստանում ենք գումար այս մեղուների միջոցով։ Իսկ հավաքած գումարը կարաք անխեկացնեք Payeer, Yandex, Tsengi, Kiwi, Perfect Money դրամ բանակների վրա։ Եթե ասում հարցեր կլինեն, կարաք դիմեք ինձ, նաև կաստեղ Quest բաժին, որտեղ ուրիշ առաջադրանքներ եկա, որոնց ստիմաց էլի կարաք ստանաք գումար։ Եվ կաս Surfing, այսինքն էլի կարաք նաև ինչ-որ ռեկլամներ և դրա դիմաց նույնպես ստանալ գումար։ Ամենօրյա բոնուս կա, 24 ժամ 1 կարաք էլի ստանաք, և այլն, և այլն։ Եվ վերջի կայքը Golden Farm, որը ինձ խորտվեց մեր ընկերներից մեկը, ում ես միշտ աշխատում եմ, Golden Farm ինքը ասեց, որ ես կայքից կանխեկացրել է գումար առանց ինչ-որ ներդրումներ կատարելու, հետևաբար արժի փորձել։ Մենք ստեղ առնում ենք թռչուններ, 100 ռուբլի մենք ստանում ենք գումար ռեգիստրացիայից հետո, մտնում ենք կուպից պտից, ստեղ առնում ենք այդ թռչուններին, եկեք մտակ մեծ կլադ ենք մտնում, հավաքում ենք, սաբրայց և դրանից հետո կուպից պտից, մտնում ենք դեղինը երևի կարամ առնեմ, հա, ոնց հասկացա, վերջ երևի, թե միատ էլ կարամ, 4 հատ առա և այսպես ստանալու ենք գումար, բոնուս նավիվը դկա և այլն, և այլն, սենց իրանք հավաքում են այս ձվերը և մենք ուղակի պետք է ծախենք, ու ծախելուց էլ արդեն գումար ենք ստանում, բոնուս ներկա ամեն, աստեղ կապչա պետք է դնենք, նոր ամեն 3 ժամ 1, ոնց որ հա, կարաք ստանաք բոնուս, և կա ամենօրյա բոնուս, 10-ից 100 սերեբրո, այսինքն մինչև 1 ռուբլի ամենօր կարաք ասես նվեր ստանաք, և իհարկե մարդ հրավիրելով կարաք ստանաք գումար, դա արդեն գտնվում է My Referral-ի բաժնում, My Referral-ի բաժնում կարաք տեսնեք, որ դուք ստանում եք 2 ռուբլի ամեն հրավերից ու ոչ միայն, պրոմո մատերիալներ կա, ստեղ հեսա ձեր Referral-ի link-ը copy եք անում միջև ստեղ և ուղարկում եք ձեր ընկերներին ու ստանում եք գումար, սենց հավելյալ գումարա։ Երևի թե վսյո ժողորջան 5 կայք, որոնք ես պայդրության վճարում են, եթե նուք որոշեք ինչ-որ գումարներ ներդնել, անպայման կապվեք ինձ հետ, նախ առաջինը, ես արդեն ուղություն ցույց կտամ ու կասեմ, որտեղ արժի ներդրում կատարել և որը արդեն չի վճարում, որտեղ ես կայքերը լինում են, աշխատում են 1 տարի, լինում են աշխատում են 1 ամիս, լինում աշխատում են մի քանի օր։ Շնորհակալություն վիդեոյի դիտման համար, ով դեռ բաժանորդագրված չի, ամբեմում բաժանորդագրվեք, դրեք լայքեր, միացեք մեր Telegram-յան ալիքին, չատին, որպեսի բաժ թողնեք նոր տեսանյութերը։ Հաջողություն բոլորիդ։